Դիր Մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, սիրելի դիտողներ, այսօր Դիր Մեդիայի հայը նախագծի հերթական թողարկումն է, եւ մենք հայը նախագծի շրջանակում հյուրընկալվել ենք գործարար հայ մարդ Վահե Բարբաբյանին։ Բարև ձեզ, Վահե, ինչպես եք, շնորհակալություն, որ համաձայնեցիք հայը նախագծի այսպես հերոսը լինել։ Այսօր մենք կխոսենք հայը նախագծի շրջանակում հայ մարդու, գործարար հայ մարդու առաքելության վերաբերյալ, և ձեր կենսափորձի ու գիտելիքների շրջանակում մենք այդ ամենը կլուսաբանենք ու կկիսվենք մեր դիտողների հետ։ Խնդրեմ մի փոքր ինքնակենսագրական ներկայացում սկզբից անենք։ Վահե Բալբաբյանը երևանցի, ճիշտ գիտեմ, այո։ Որտեղ եք ծնվել Երևանում, որ դպրոցն եք հաճախել, ինչ մասնագիտություն, և այսպես հերթականությամբ արդեն կբացահայտվի Վահե Բալբաբյան հայ մարդը։ Խնդրեմ։ Բարև Կարլեն ջան, նախ շնորհակալ եմ, որ հյուրընկալվել եք ինձ մոտ։ Կրկին անգամ հաճելի է ձեզ հանդիպել, մենք շատ ենք հանդիպում հավաքների ժամանակ, պայքարի ժամանակ, դուք իմ պայքարակից ընկերներն եք, մենք ընդհանուր նույն գաղափարը ունենք, թե ինչպես պետք է կայանա Հայաստանը, ինչ Հայաստանի տեսլական մենք ունենք, ընդհանուր շատ ընդհանուր բաներ ունենք։ Հա, շնորհակալ եմ, որ հյուրընկալվել եք։ Ծնվել եմ Երևանում, ինչպես ասեցիք, առաջի 7 տարին ռուսական դպրոց եմ սովորել, այսինքն մասնակի ռուսական կրթություն ունեմ, ճանաչում եմ Ռուսաստանը, նրանց արվեստը, նրանց մշակույթը, գրականությունը։ Դե հետո ընդունվեցի Շիրակացու ճեմարան ֆիզմատ թեկումով, քանի որ մաթեմատիկայից ու ֆիզիկայից շատ լավ էին, այսինքն այդ գենետիկ բանը, որ մեր մոտ ցեղական կան։ Ֆիզմատ թեկումով դպրոց ընդունվեցի Շիրակացու, ու այնտեղ ամեն ինչ հայերեն էր, այսինքն ես 180 աստիճան, այսինքն իմ կյանքը փոխվեց, ու ինչն էր այն սովետ, այսինքն ես ինչի գնացի ռուսական դպրոց, կամ ինչու էին ծնողներս տենց այդպես որոշել, քանի որ սովետական միություն էր, ու կարիերայի աճի համար ոնց որ պահանջվում էր, որ պետք է ռուսական կրթությունը, այսինքն առավելություն էր, ու իրականում համակարգը այնպես էր սարքված, որ ռուսական դպրոցները իրենք ավելի լավ գիտելիք են մատուցում, քան ստե հայկական դպրոցները, ռուսականացնելու, այսինքն ծրագիրը ռուսականացնելու սովետական հանրապետությունները, շատ հանրապետությունը միմիջյալից հաջողել են իրենք։ Այդպես կարիերայի համար, մանավանդ որ երկու ծնողս էլ հայկական կրթություն ունեին, ու օրինակ հորս կարիերայի աճին շատ էր խանգարում, որ այդ ռուսական կրթությունը հաշվի էին առնում, ու ինքը այդ կարիերայի աճը տենց շատ դժվարությամբ էր ապահովում, այդ նպատակով ոնց որ որոշեցին, որ պետք է ռուսական կրթություն ունեն։ Դե հետո փառք Աստծո, եղավ սովետի փլուզումը, ու մենք էլ այդ ժամանակահատվածում ոնց որ ես ընդունվեցի Շիրակացու ճեմարան, 91 թվականին եմ ընդունվել։ Ինչ էր կատարվում, այսինքն մարդը ինքը սկսում է ռուսերեն մտածել, այսինքն մտածելակերպը մարդու, այսինքն ռուսերեն էր, ես ռուսերեն էի մտածում, հետո որ գնացի ճեմարան արդեն հայերեն էր ամեն ինչ, ու ես ամենասկզբում ոնց որ թարգմանում էի ռուսերեն, որ հասկանամ միտքը, հետո նոր ոնց որ արտաբերեմ հայերեն, ու տես կամաս-կամաց հետո սկսեցի հայերեն մտածել արդեն։ Նույնը կատարվեց իմ զավակի հետ, մենք ապրում ենք Դուբայում, ու հիմնական պատճառը, որ մենք տեղափոխվեցինք Հայաստան, 18 թվականն էր, ճիշտ է, բայց պատճառը Նիկոլը չէր, պատճառը այն էր, որ իմ որդին գնաց առաջին, այսինքն այնտեղ kindergarten երկու level կա, մեկ էլ հետո գալիս է արդեն առաջի դասանը, այդ 3 տարին ոնց որ ինքը ամերիկյան դպրոցում սովորեց, ու իր լեզվամտածողությունը ապրեց, այդ բառն էի մանգալի չէի գտնում։ Հա, այդ լեզվամտածողությունը անգլերեն էր, ու ինձ դա շատ էր ճնշում, ու այտենց ճնշել որն է, այսինքն նույն բանը տեսա, ինչ որ ես իմ մեջ էի տեսել, որը իմ դուրը չեկավ,
դրա համար մենք տեղափոխվեցինք Հայաստան, որ որդիս հայկական դպրոց հաճախի ու հայերեն մտածի, էլի, այսինքն մենակ լեզվամտածողություն չի, լեզվամտածողությունից բխումը նաև հայեցի մտածելակերպը, հա, չնայած որ այստեղի դպրոցները հիմա այդ որակը չունեն, բայց կրթական առումով, բայց ցանկացած դեպքում այդ այդքան կարևոր չէ, ինչքան որ այդ որ իր մտածողությունը հայեցի լինի, հայերեն լինի։ Հա, ճիշտ է, ինքը գնացել է Շիրակացու ճեմարան, այստեղ որ տրադիցիան ոնց որ շարունակում ենք, այն ժամանակ ձրի էր, մեզ էին թոշակ տալիս։ Հա, բավականին նշանակալի Վահագն Օրնանյանի ականջը կանչի, շատ օգնում էր մեզ այն ժամանակ մեր դպրոցին, մեզ թոշակ էին նույնիսկ տալիս, բայց այն ժամանակ շատ դժվար էր ընդունվել ճեմարան։ Հա, իսկ հիմա չէ, հիմա այտենց, բայց լավ կրթություն են տալի, վճարովի է, բայց լավ կրթություն են տալի, համեմատածել։ Եվ պլյուս տրադիցիաներն ենք շարունակում։ Այդ փաստը ինձ ուրախացնում է, որ տղաս հաճախում է հայկական դպրոց, բայց չի ուրախացնում կրթական մակարդակը, որ այսօր գոյություն ունի Հայաստանում։ Դա մի հատ առանձին թեմա է, որ կարծում եմ մի ուրիշ անգամ, հա, կհանդիպենք, կզրուցենք, որովհետև ես շատ ոչ միայն խորհել եմ դրա մասին, այլ համակարգային բավականին շատ ուսումնասիրել եմ տարբեր երկրների փորձը, այսօր 21-րդ դարում երեխեքին ինչ ունակություններ է պետք, որ չի մատուցվում դպրոցում, այսինքն են 20-րդ դարի ինդուստրիալիզացիայի ժամանակվա այդ անգիրանելու, աղյուսյակ անգիր իմանալու, այդ սկիլերը, սկիլը ոնց է հայերեն, հմտությունները այսօր այդքան էական չեն, այսինքն շատ բավականին շատ կարևոր հմտություններ կա, որ այսօր դպրոցում չի մատուցվում երեխեքին, նու գումարած դաս ուսուցիչների մակարդակ այսօրվա եւ այլն շատ խնդիրներ կա, բայց դա առանձին թեմա կլինի։ Բավականին շատ ուսումնասիրել եմ, բավականին լավ լուծումներ ունեմ, որ կարող եմ առաջարկել, ու ոչ միայն դա ոչ միայն մտքի մակարդակ է, այլ արդեն փաստը թղթավորված ուղղակի ես չեմ տենում այդ հնարավորությունը այսօրվա իշխանությունների հետ այդ իրականացնելը, որտեղ օրինակ իրանք 50 միլիոն դոլար կարող են բյուջեից հատկացնել վարչապետին նոր ինքնաթիռ գնելու համար, բայց որ ասես 50 միլիոն դոլարով ամբողջ կրթական համակարգը կարելի է լրիվ վերափոխել, համապատասխանացնել 21-րդ դարին, ոչ մեկ դրա վրա գումար չի ծախսի այսօր։ Հատկապես այսօրվա իշխանություն։ Հետո ընդունվեցի ֆիզիկայի ֆակուլտետ, մասնագիտությամբ միջուկային ֆիզիկոս եմ։ Դրանից հետո մի քիչ այն ժամանակ երիտասարդները քաղաքականացված էին։ Այտենց ես էլ որոշեցի այտենց քաղաքականություն եւ այլն, չնայած ես բնույթով ինքս չեմ կարող դառնալ քաղաքական գործիչ, քաղաքական մարդ, որտեղ դրանք ոնց ասած մի քիչ հեաբանական մարդու էության։ Դե գիտեք ոնց է, ես մի քիչ ազատությունը ավելի շատ սիրող եմ, ու ոնց որ ես եմ իմ գլխի տերը միշտ եղել, իսկ քաղաքականության մեջ այդպես չես կարող, այսինքն սահմանափակումներ ունես, դրես կոդից սկսած, խոսա ճառերիցդ վերջացրած, այսինքն այդ սահմանափակումները ինձ քեղտեին, որ իմ էության մեջ չի, այսինքն այտենց ես ընդունվեցի կառավարման ակադեմիա, ավարտեցի քաղաքագիտության ֆակուլտետը, քաղաքագիտության մագիստրոս եմ, բայց ես երբեք չեմ ասում, որ ես քաղաքագետ եմ։ Հա, շատերը կան, որ կրթություն չունեն համապատասխան, բայց իրենք փորձագետ ու քաղաքագետ են, ինքս չեմ այդպիսի պնդում չեմ անի, որովհետև այն ինչ ես հասկացա մեր կրթական համակարգում ինչ է կատարվում, մենք այստեղ մասնագետներ չենք, ուղղակի չենք ստանում մասնագետներ ոչ մի ոլորտում։ Դա ես հասկացա, երբ որ դուս եկա մեջ շուկա, արդեն ազատ շուկա, ու սկսեցի աշխատել, ու հասկացա մարդիկ տարբեր երկրներից ինչ կարգի մասնագետներ կան, ու ինչքան մենք հետ ենք այդ ամեն ինչից։ Այդ ընթացքում արդեն բիզնեսով էի զբաղվում, ու ընտրություն կար կրթությունը շարունակել Հարվարդում կամ շարունակել բիզնեսը, բիզնեսը այնքան լավ էր, որ մտածեցի լավ, այդ էլ թող մնամ մյուս սերունդին արդեն, չգնացի կրթության հետքերով, ճիշտ է թե սխալ, արդեն ոնց որ մի քիչ էլ որ մեծանամ, երևի կիմանամ ճիշտ է թե չէ, հիմա դեռ չգիտեմ։ Հա, բիզնեսը այտենց սկսեցի բիզնես անել, առաջի բիզնեսս ուղղակի այտենց չորով փակեցին, այսինքն սկսեցին ճնշել, դա էլ մի հատ առանձին թեմա, կարող ենք հետո խոսել,
որովհետև մրցակցություն կար, մրցակիցը օգտագործեց դատախազությունը իր կապերը, ես եմ ինչ երիտասարդ էի այդ ժամանակ, այտենց էլի այդ պայքարող տեսակը սկար մեջս, ես ոնց որ չգնացի գործարքի հետները, այտենց փակվեց բիզնեսը, մի առժամանակ այտենց դեպրեսիայի մեջ էի, որովհետև ահագին չարչարվել էի, ահագին ժամանակ էր ծախսվել ռեսուրս կայացնելու համար, կայացած աշխատող բիզնեսը արդեն փակվեց, սկսեցի երկրորդը, բավականին հաջող էր, ստեղ էլի սկսեցին ճնշումները, որոշեցի ոչ թե Հայաստանում մեծացնել բիզնես կամ ուրիշ բիզնես անել, այլ դուրս գալ ավելի մեծ շուկան էր, ընտրությունս այդքան հեռու չէի կարա գնա, այսինքն կամ հյուսիս պետք է գնա Ռուսաստան կամ Հարավիշների միջին արևելք, տարածումը այդտեղից սկսել, սկսեցի միջին արևելքում տարածվել, առաջին շուկան, որ մտանք, Իրանն էր, որով շատ ազատ էր այդ ժամանակ, մեր բիզնեսից չկար, այսինքն մենք ոնց որ պիոներ դառանք այդ երկրում. Մոտ 5 տարի աշխատել եմ Իրանում, այդ ընթացքում Դուբայում բացեցինք գրասենյակ, որ արաբական շուկան վերցնենք, հիմա շատ չեմ մանրանա ինչ բիզնես ենք անում, բայց 18 երկրում արաբական 18 երկրում աշխատել ենք. Առանձնապես ոչ թե հետաքրքիր է ինչ բիզնես է, որ մանրամասն եք, այլ ձեր խոսքում կարևոր փաստ նշեցիք, կամ ճանապարհը դեպի հյուսիս պետք է գնար բիզնեսի ընդլայնման համար կամ հարավ, եւ մի հետաքրքիր ուրեմն այսպես համատություն կա, որ հայերը մի 200-250 տարի առաջ սխալմամբ հարավի փոխարեն հյուսիս գնացին հավաքական իմաստով, նկատի ունենք այսօրվա Հայաստանում աշխարհագրական մասում ապրող հայությանը, եւ գուցե այդտեղ էլ հենց մեր սխալը, որ հարավի փոխարեն, այ ինչպես դուք կողնորոշվեցիք, որ դեպի հարավ, եւ ձեր փորձից, այ աշխատել եք 5 տարի Իրանի շուկայում, ասեցիք, եւ միջին արևելքի արաբական աշխարհի մյուս երկրներ, ինչ կպատմեք այդ մասին եւ ինչ հետաքրքիր փորձ ունեք, եւ հայ գործարարի տեսանկյունից հայ մարդու համագործակցությունը այս երկրների հետ, քանի որ մենք գիտենք աշխարհակաղակական առումով էլ երկրներում բնական դաշնակից մենք երկրներ ունենք, ովքեր ունեն մեծ խնդիրներ Թուրքիայի հետ, եւ որոնց ձեռնտուչի Թուրքիայի հեգեմոնությունը եւ Թուրքիայի հզորությունը. Ասած ասեն էր, որ իմ ընտրությունը չէր հարավ գնալը, ուղղակի ես կուզենայի արևմուտք գնայի, բայց արևմուտքը շատ պատրաստ էր նրա համար, որ ես մտնեի արևմտյան շուկա, այսինքն ես ինքս պատրաստ չէի արևմտյան շուկա մտնելու համար, նույնը հայերի համար, այսօր մենք պետքա ճիշտ լավ պատրաստվենք, որ կարողանանք արևմուտքի հետ ճիշտ աշխատենք, մենք դրան այսօր պատրաստ չենք, ու նույնը իմ փոքր ոնց որ միկրոմոդելի վրա նույն պատմությունն է, որ ես ինքս պատրաստ չէի արևմտյան շուկայում բիզնես անելու, դրա համար հարավ գնացի։ Հարավը իր առավելություններն ու թերությունները ունի իհարկե, բայց ցանկացած դեպքում ելի վերջնական նպատակը ոնց որ արևմուտք գնալն է, հա։ Ու ես մոտավորապես 25 տարի բիզնեսի մեջ եմ, որ դեռ պատրաստ չեմ արևմուտքում լավ բիզնես անելու, նորմալ բիզնես անել, նորմալ ոնց ասեմ, այդ բառը հայերեն մրցունակ լինելու, հա, մրցունակ լինելու, այսինքն լավ մրցունակ լինելու համար պետք է լավ կրթություն, լավ փորձ, հա, որը որ դեռ ես չունեմ, այսպես ասեմ, ճիշտ է, մենք փորձում ենք առաջի քայլերը անում ենք, արևմուտքում որոշ բաներ անում ենք, նույն Միացյալ Նահանգներում, Եվրոպայում իմպորտ էքսպորտ ենք անում, բայց ցանկացած դեպքում մրցունակ լինելու համար ու մեծ նպատակների հասնելու համար պետք է լավ պատրաստվել, սկսած կրթությունից, վերջացրած աշխատանքային փորձով, այսինքն մենք այսօր այդ չունենք այստեղ, ցավոք սրտի համարը բոլորս չունենք, ոչ թե քչերը ունեն, համարը բոլորս չունենք, հասարակ հայ մարդը, որը ստացել է սովետական կրթություն, որը այդքան գովելի է, իրականում շատ ցածր մակարդակ ունի, ու մասնագիտական առումով մենք շատ ենք զիջում արևմուտքին, ու այդ շատ է խանգարում կայանալու համար, այսինքն ես ընտանիքում օրինակներ ունեմ, որ քույրս այստեղ բժշկական համալսարանը ավարտել, գնացել նորից Եվրոպայում բժշկական համալսարանը ավարտել, որ կարողանա աշխատի, ու ինքը
ասում է, որ ես համարակրթություն չեմ ստացել Հայաստանում։ Դա մեր թերություններից է, ինչը որ պետքա փոխվի ու շատ արագ կարելի է դա կազմակերպել։ Հիմա այդպես է, ես ոչ թե շատ ընտրություն ունեի ուր գնամ, այսինքն ես մոտ այդ երկու ընտրություններ, հյուսիս չգնացի, որովհետև հիմա կասեն հակառուս է դրա համար կամ ինչ, չէ, որովհետև իմ համար թեկուզ ես Հայաստանում եմ կայացել որպես բիզնեսմեն, առաջ քայլը ես էստեղ եղել։ Կաշառակեր համակարգը այդ իմ համար միշտ ընդունելի չի եղել ու իմ համար շատ դժվար է եղել էստեղ աշխատելը։ Դե ես այնպես չի, որ ասենք մենք Ռուսաստանում հարազատներ չունենք կամ ընկերներ չունենք, շատ լավ գիտեմ ոնց է կառուցված այնտեղ, էստեղի շատ հեռու չի։ Հա, այդ դեպրեսիան, որ ես էի ապրում բիզնես անելուց էստեղ, որ պատկերացնում եմ, ասենք անգամներ շատ այնտեղ պետք է այդ նույն դեպրեսիան ապրեմ, որ գումար վաստակեմ, որովհետև իմ խառնվածքին ոնց որ շուկան իմ խառնվածքի համար չէր էլի, դրա համար ավելի շատ այնպես հարավը ընտրեցի, բայց այնպես չի, որ այնտեղ չկա, ուղղակի էլի համեմատած այդ կորմպացման մակարդակ ու այդ վտանգները, որ կա, այդ մի քիչ ոնց ասեմ վայրի կանոնները, այնտեղ ավելի փափուկ են իհարկե, ավելի ցիվիլ են, ավելի ոնց ասեմ շուկան ավելի կայացած անկախնանից, նույնիսկ Իրանում որ փակ ռեժիմ է, իրանք ավելի շատ են բիզնեսի մեջ արևմտյան մոդելով աշխատում, քան մենք կամ ռուսները կամ պոստսովետի մնացած երկրները։ Ճիշտն ասած, այսօր այստեղից չէի ուզում զրույցը սկսեի, ավելի մեծ բաներից էի ուզում սկսենք խոսել, որ կենսագրությանս մասին հարցրեցիք, դրա համար ավելի մեծ բաներից ուզում էի խոսել, բայց մինչև մեր հանդիպումը ես ինքս այսօր մաքսային ունեմ։ Աշխատանքային օր է եւ աշխատանքի ամենօրյա ռեժիմով եք։ Հա, մաքսայինում էի ու այդ գաղջ մտնոլորտը, որ կա մեր մաքսայինում, ճիշտ է առաջվանը չի, որովհետև առաջ ավելի գաղջ էր, հիմա ինչ-որ քայլեր արել են ավելի ազատականացնելու, ավելի ցիվիլ դարձնելու, բայց այլ էլի մնացան անհասկանալի։ Ցանկացած դեպքում գաղջությունը կա ու ես այդ ռուսական լավ խոսքը հիմա փորձեմ թարգմանեմ հայերեն, ասում եմ, երբ հանդիպում ես մաքսավորին, այն ժամանակ ես հասկանում, որ ոստիկանը ինչ լավ տղա է, գայշնիկ է էլի, իրենք գայշնիկ են ասում։ Հա, իրականում դե ես ինքս ներմուծող եմ եղել 2005 թվականից, լավ սիստեմին ծանոթ եմ։ Ինչա կատարում մեզ մոտ այսօր։ Ու ես եկա դեպրեսիվ արդեն ստեղ, տենց նոր մի քիչ սուրճ խմեցինք իրար հետ, նոր մի քիչ տենց ոնց որ մոռացվեց այդ թեման, բայց ես խոսեմ այդ պահով, ինչու չի զարգանում ընդհանրապես այստեղ տնտեսությունը, բիզնեսը, դրանից մի հատ թեթև խոսենք, հետո նոր անցնենք ավելի գլոբալ թեմաներ, էլի, թե ինչ պետք է անենք, որ Հայաստանը տնտեսապես կայանա, գործարարների համար լավ մտնոլորտ լինի այստեղ, միջավայր ստեղծվի ՏՏ ոլորտը զարգացնելու համար, որտեղ այդքան խոսում են, բայց իրականում այսօր մաքսայինում համակարգը կախել էր ու վեցին փակեցին արդեն, տես կիսատ մնաց գործը այնտեղ։ Հա, ի՞նչ է կատարվում։ Օրենքները, որը գրվել են մաքսային ու հարկային օրենքները Հայաստանում, գրվել են բազմաթիվ կոռուպցիոն ռիսկերը իրենց մեջ ներառելով։ Այսինքն այդ բացերը թողել են մարդիկ, որ սիստեմը կարելի լինի օգտագործել։ Սիստեմը չի որոշում, անհատներն են որոշում դու ինչ պետք է անես, ու այդ անհատները, այդ բացերը թողել են հատուկ այդ ծակերը, որ այդ անհատները գումար գրփեն։ Հիմա ի՞նչ է կատարվել։ Նիկոլը եկավ, ասեց համակարգային կոռուպցիան վերացում ենք, օքեյ։ Ինչ որ չափով, հա, այն low level-ի վրա չկա այդ կոռուպցիան, այսօր հա չեմ վերցնում, ինչ որ նոր երիտասարդ կադրեր են բերել, այն հին հնային հանել են։ Այն ժամանակ, որ ասենք ամենացածրածիջան տաможնիկը կարող էր օրինակ Երևանի կենտրոնում խանութ ունենալ, այսօր այդպես չի, ցածրածիջանները արդեն չեն կարող Երևանի կենտրոնում խանութ ունենալ։ Դեռևս ես էլ չեմ կարող ասեմ, ժամանակը ցույց կտա, բայց իրականում հիմա ինչ հակասություններ է տեղի ունենում, էլի։ Ինքը փորձում է low level-ի վրա պահի այնպես, որ երևա, որ կոռուպցիա գոյություն չունի, մարդկանց համար ինչ-որ հարմարություններ է ստեղծում, բայց դա վիզուալ էֆեկտ է ընդհանրապես, որովհետև օրենսդրությունը ինքը օրենքները այդ նույն ասենք այդ կոռուպցիոն ռիսկերով լի օրենքներն են,
այդ յատմը կոչվածը, որ գոյություն ունի, որ ընդհանրացրել են իրար հետ։ Ու դա նշենք, որ Հայաստանը պարտավորված է համապատասխանը ստել, տարբերակ չունի ՀԱՏՄ-ը կանոնադրական այդ նորմերի։ Դե ես չգիտեմ, որ պարտավորված չլներ ինչ կաներ Նիկոլը, բայց ցանկացած դեպքում փաստը մնում է փաստ, որ այսօր մենք պարտադրված այդ կոռուպցիոն ռիսկերով լի օրենքների մեջ ենք աշխատում։ Ինչա կատարվում։ Այսինքն հասարակ քաղաքացին կամ գործարար է, եկեք ասենք, աշխատում է այդ օրենքներով, բայց այն ժամանակ ո՞նց էր աշխատում, այսինքն այդ ծակերը գոյություն ուներ, այդ խստությունը թույլատնելու համար ինչ-որ մեկի գրպանը գումար էր դնում, որ մի քիչ ավելի պակաս խիստ քեզ վերաբերեն, 87 հոդված գոյություն ունի, որ ասենք ինվոյսով տանում ես, այդպես են հաշվում, հիմա մի քիչ ուրիշ ձև այդ ամեն ինչը աշխատում, էլի անհատն է որոշում, այսինքն ոչ թե սիստեմն է որոշում, ոնց պետք է աշխատի։ Ինչ որ անհատի կմահաճուկին է կմահաճուկին։ Ոչ թե կմահաճուկին եկեք ասենք, որոշմանը եկեք ասենք, որտեղ այդ անհատները ոնց հասկանում, այդ նոր աշխատողները իրանք այդքան էլ տես մեղավոր չեն, բայց ոնց որ իրանք էլ չեն իմանում ինչ այն ռանգա իջել է։ Հիմա կա միած սպեկտր, օրինակ ասենք, այս գումարից այս գումարը կարող ես մուծել, կամ այսքանից այսքան է այդ կոդի մինիմումը, իրանք չեն կարողանում ասենք մինիմումը հաշվեն կամ բան, էլի հասկանում, հստակ օրենք չի, էլի ինքը այսպես սպեկտր է, որի մեջ խաղալ է լինում, այդ ժամանակները մարդիկ փող են աշխատում, այդ սպեկտրի մեջ իրանք փող են աշխատում, հիմա խստացված ձևով մարդկանց ոնց որ օրենք ասում են, օրենքով են կանոն, բայց մարդու կյանքը ավելի է դժվարացել, նույն գործարարի կյանքը ավելի է դժվարացել, որովհետև այն ժամանակ եթե կարող էր մեկի գրպանը փող դնել, որ իրան պակաս խիստ վերաբերեն, բոլորի խիստ են վերաբերում, փոխանակ իրանք ասենք թույլատեն, ազատականացնեն, որ ասենք շուկան աշխատի, հակառակն են անում, այսինքն ավելի են խստացրել, այսօր ամենահասարակ քաղաքացին, որ մի հատ փարսել պետք է ստանա արտասահմանից, այդ 200,000-ի օրենքը գոյություն ունի, հա, ու մի հատ էլ օրենք կա, որ ասում է, մենք կասկածում ենք, որ դու կարող ես բիզնես անես, իմիջիալուց այդ կոնֆլիկտ ունեցա թեթև այսօր Մաքսատանը, որ իրանք են որոշում, ինչ որ օրենք կա, որ գրած է այսքան հատիկ ես ինչից եթե բերում ես, օրինակ եթե քո ընտանիքիդ համար 5 հատ սմարթ ակնոց ուզենաս, մեկը քեզ, մեկը կնոջդ ու 3 երեխան, այդ արդեն իրանք կասկածում են, որ դու կոմերցիայով ես զբաղվում, ու արդեն քո մաքսային վճարները սկսում են թանգանալ, բարթանալ, հա, սկսում են բարթանալ, պլյուս բրոկերի արդեն ֆակտորն է գալի, որ 30-ից 40,000 դրամի մասին է խոսքը, այսինքն ավելի է խստացել, ավելի է դժվարացել, իմ անձնական փորձից մի բան կարող եմ ասել, մենք որոշակի ապրանքներ ենք ներմուծում, այդ մի բավականին երկար ժամանակ դադարից հետո ես այստեղ ներմուծումներ չի անում, նոր բիզնես ենք ուզում սկսենք, մենք փորձարկեցինք էլ այս նոր օրենքներով, նոր իշխանություններով, նոր ռեժիմով ոնց կարելի աշխատել, X ապրանք ներմուծեցինք, ինքը մենք առանք օրինակ իր $1 առանք, միջև Հայաստան բերեցինք $3 նստեց մեր վրա դա, ու այդ նույն ժամանակ Ռուսաստանից մենք կարողանում ենք այդ նույն ապրանք ասենք առնենք $2-ով, այնպես է հարմարեցված, որ չէ, ի՞նչ է կատարվում, ի՞նչ է կատարվում, դու ներմուծում ես, արդեն քո ճանապարհած ծախսը թանգա, իմիջիալոց էս տրանսպորտի խնդիրը մի հատ առանձին տրագեդիա է, որ մենք ունենք մեր երկրում, որ շատ թանգա մեր համար տրանսպորտի, ինչը կարելի է շատ էժանացնել, համարյա 2 անգամ կարելի է էժանացնել, բազմաթիվ առաջարկներ եմ արել, նույն այսօրվա էկոնոմիկայի նախարարին, մեր դպրոցական ընկերն է, ճիշտ է, հիմա չենք շփվում իրար հետ, ինչ նախարար դարձավ, տենց թեթև զրուցեղավ, էլ չենք շփվում իրար հետ, բայց առաջարկները եղել է, որ ինքը մոտիկայի փրիշանության հետ այդ առաջարկները անի, որ մեր տրանսպորտը էժանանա, մի քիչ չեմ ուզենամ առանա, որովհետև կարող մի 40 րոպե խոսենք դրա մասին, հիմա չունի էլի, մինիմում 40 րոպե խոսենք, տրանսպորտը թանկ է, գալիս է այստեղ կաշառք չես կարողանում տալ, ստիպված քեզ ամենը թանկով են ոնց որ մաքսա զերծում, արդեն քո վրա այդ նստում է $3, ռուսը տանում է այնտեղ այդ նույն օրենքով գրպանները գումարա դնում, իրա վրա ոնց որ ամենաէժանով է մաքսա զերծում, դեն ինքնաժեքի իր համար ցածր է, տրանսպորտը արդեն ցածր է եղել, մի հատ էլ մաքսա զերծումն է ցածր լինում, ու ռուսը կարողանում է այդ նույն ապրանքը Չինաստանից ներմուծելով քո վրա ավելի էժան վաճառել, քանի որ ՀԱՏՄ օրենքով այդ մաքսաթուղթ չկա էլի, որ գալիս է այստեղ,
ու տենց ոնց որ մարդկանց ձեռնատու է դառնում, որ Ռուսաստանից առնեն բերեն, այդ սովետի սխեման սկսում է աշխատել, որ ամեն ինչ Ռուսաստանից պետք է լինի ու դեպի Ռուսաստան պետք է գնա։ Այդ ԵԱՏՄ-ի հիմնական նպատակը, դե գիտեք, դա տնտեսապես սկսում են կլանել երկիրը, որ հետո քաղաքականապես է կլանեն։ Այդ է, այտենց այդ օրինակը ուզում էի բերել, էլի որ ինչա կատարում էսօր։ Միշտ մենք ԵԱՏՄ-ից ու ՀԱՊԿ-ից դուրս չգանք, զարգացման մասին մոռացեք, չի լինելու այտենց բան ուղղակի։ Ու դա քաղաքական հայտարարություն չի, ես որպես գործարար եմ ասում, այդ նույն ԵԱՏՄ-ի օրենքները ճանաչով, այսինքն դու չես կարա, դա գիտես միջև ինչա նշանակում, որ դու ասենք ոստիկան լինես, օրինակ, ունենաս ոստիկանական այդ փաստաթուղթը, բայց իրիկունները ասենք մանանես, հանցագործություններ անես, դες չինում, կամ ասենք դու լինես գիտությունների դոկտոր, բայց ամեն իրիկուն քուչի տղերքի հետ նարդիկ ես, էլի, չինում տենց, էլի։ Համաձայն եմ Վահեջ ջան, անձնապես որպես քաղաքացի մի օրինակ ասեմ, ես անցյալ տարի, քանի որ համաճարակի սահմանափակումներով կապված արտասահմանում հանգստանալը խնդիրներ չկար, Հայաստանի մարզերում էի հանգստանում եւ հաճույքով, ի դեպ, երբ որ հասարակ մի բան էր պետք լինում գյուղի խանութից գնելու կամ փոքր քաղաքի, առաջարկում էին միանգամից ռուսական արտադրության, ասենք հասարակ օճառ է քեզ պետք։ Երբ որ ես ասում եի, տեսնում եք, երբ որ մենք հիմա հայկական օճառ եմ ուզում, խանութում չունենք, բայց երբ որ մենք ոչ թե ԵԱՏՄ-ի անդամ լինենք, այլ եվրոպական ասոցիացիան պայմանագիր, դժվար թե Ստեփանավանի գյուղի խանութում հունական կամ իսպանական օճառ ինձ առաջարկեիք, էլի հայկական օճառ եք առաջարկելու, իսկ հիմա ձեզ ստիպում են, որ ամեն ինչ ռուսական վաճառվեք, որովհետև գործարար աշխարհին այդ ուրիշ տարբերակ չեն թողնում։ Վահե ջան, դու խոսքիդ մեջ կարևոր այսպես նրբություն շեշտեցիր, որ կան հնարավորություններ, բայց մենք պատրաստ չենք այսպես արևմուտքի լիիրավ անդամ դառնալ ընտանիքի, որ թե գործարար աշխարհով, թե որպես հասարակություն։ Այ 21-րդ դարում որպես գործարար, որպես հայ մարդ, որն է հայ մարդկանց առաքելությունն ու այ ինչ հնարավորություններ կան 21-րդ դարում, որոնց մենք պետք է պատրաստվենք։ Այն է, հիմա սկսեցինք արդեն լուրջ ավելի գլոբալ թեմաներից խոսել։ Բայց մեր ներքին, այո, պրիմիտի, պարզամիտ, ինչ որ այսպես քաոսային աժոտաժից կտրվենք եւ լուրջ աշխարհի հնարավորություններից։ Եկեք սենց բան հասկանանք, որ ցանկացած երևույթ, այսինքն կլինի կազմակերպություն, ընտանիք, պետություն, պետությունների միություն, ցանկացած բան պետքա մի քանի ֆակտորի համապատասխանի, որ ինքը ինչ որ չափով կայացած համարվի։ Պետությունները 21-րդ դարի պետությունը պետք է ըստիս պետք է լինեն ժողովրդավարական, իրավական, սոցիալական, ինքնիշան։ Այդ ֆակտորները պետք է ապահովի, բացի այն անվտանգությունը, բարեկեցությունը, որ ապահովում է մարդկանց, որը հենց պետության հիմնական ֆունկցիան է, որ կայացման պատճառն է եղել, այդ մի քանի ֆակտորը պետք է ապահովել պետության համար, այսինքն ժողովրդավարական, ինքնիշան, սոցիալական, իրավական պետություն պետք է լինի, ժամանակակից աշխարհի պետությունը։ Այդ բաները պետք է կայացնենք։ Բայց միջև այդ ցանկացած nation հայերեն ազգություն երևի ճիշտ չի թարգմանվի, այսինքն եկեք ասենք օրինակ American nation հասկացություն գոյություն ունի, որ հա իրանք տարբեր ազգերի հավաքածու են, բայց իրանք հասարակություն չեն, այսինքն իրանք բան են կայացնում, nation են կայացնում, էլի, այսինքն հա եկեք ասենք ազգություն, լավ, ճիշտ չի թարգմանվի, բայց եկեք այդպես ասենք, էլի, ցանկացած ազգ պետք է ունենա ազգային գաղափարախոսություն, միջև բիզնեսը, բանը, այդ ոլորտները, կրթություն կլինի, գիտություն կլինի, ինչ կլինի, ինչ կլինի, հիմքը պետքա լինի ազգային գաղափարախոսությունը, ինչը որ Լևոնը այն ժամանակ տես գցեց, որ բանը կեղծ կատեգորիա է, դե KGB-ի բաններ էլի, ու մի հատ հոսանք ստեղծեց այդպիսի, որ դեմոկրատիա, բլա բլա, սենց բաներ, բայց
Այդ մարդիկ, ասենք, որ հասարակ գյուղացի մարդը, օրինակ, որ մի շկրտվում է գնում է Եվրոպա, բան ինքը չի տենում այդ էլիտան ինչով է զբաղված։ Էլիտաները ինչով են զբաղված։ Ինքը հա իր այդ ոնց որ այդ ինչ որ նշեցի, այդ ժողովրդավարությունը, սոցիալական ապահովությունը, իրավունքը պաշտպանված է, ինքը այդ կողմից այն կողմ չի տենում, այսինքն հա հասարակ մարդու համար դա հասկանալի է, բայց մեր էլիտաների համար, այսինքն ընդհանրապես աշխարհում ինչ որ ազգի էլիտայի համար գոյություն ունեն կայացածների մոտ, գոյություն ունեն ազգային գաղափարախոսություն։ Ցանկացած ընկերության, իրեն հարգող ընկերության կայք, որ մտնեք, մի հատ բաժին կա, որտեղ, չէ, about-ը, չէ, որտեղ որ դուք կգտնեք մի սեկցիա, եկեք սենց ասենք, որտեղ գրած է vision, mission, values։ Այդ երեք բանը՝ տեսլականը, առաքելությունը ու արժեքները։ Ըստ իս ազգային գաղափարախոսությունը ինքը նախ պետքա տեսլական լինի ազգային, այսինքն մենք ինչ տես էլիտաների մասին է էլի խոսքը, ոչ թե հասարակ ժողովրդի, հա։ Մենք այսօրվա մեր այս վիճակի պատճառը հիմնականում դա նաեւ որ ինչ ենք մենք այսքան անկազմակերպ ֆիգուր, հա, էլի այտենց ռուսինը լավ բառ ունի, հայերեն չգիտեմ ոնց ասեմ, ասում զբրոդ էլի, այտենց խառնի ճաղանջ վիճակ է, որ մարդիկ մեկը մի բան ասում, մյուսը մի բան ասում, լիքը գիտնականներն դոկի մագարտակի հայտնվում, հա, ամեն մեկը այսօր լիքը քաղաքագետներ ու փորձագետներ են հայտնվում, հա, ամեն մեկը մի հիմար գաղափար գցում է, ու տենց ոնց որ Լևոնից սկսած, տենց Լևոնականությունը ընդհանրապես մի այլ կարգի կատաստրոֆա է, որ իրենք ինչ որ մի բան փորձել են հասկանալ, բայց չեն հասկացել իվերջո ինչ է կատարվում։ Ճիշտ է, հիմա ես միշտ ինձ համար այս ռոլ մոդել հասկան ազգություն գոյություն ունի, որից ես գտնում եմ, որ մենք շատ օրինակներ պետք է վերցնենք, շատերը կան, որ իրենց չեն սիրում կամ բան, բայց ստեղ սիրելու մասին չի խոսքը կամ հավանելու, հա, մենք չենք ամուսնանալու իրենց հետ, որ սիրենք իրենց, բայց մենք կարող ենք իրենցից շատ լավ օրինակներ վերցնել, դա հрьяաների մասին է խոսքը, որոնք որոնց մենք ճակատագրով մոտ ենք, այսինքն մենք էլ ունեցանք տրագեդիաներ, ազգային ցեղասպանություն ունեցանք, բայց իրենք ճիշտ կազմակերպեցին, առանց կազմակերպեցին, այսօր 22000 կիլոմետր քառակուսի ուրը գերտերություն սալքեցին ատոմային ուժով, ատոմային պոտենցիալով, եկեք ասենք, ու այսօր որ մեկ-մեկ ասում են, բա 100 միլիոն թուրքի դեմ ինչ են կանելու կամ 150 միլիոն ռուսի դեմ, իրենք 450 միլիոն արաբական աշխարհի դեմ դուրս եկան։ Հիմա ճիշտ է, ամերիկան իրանց մեջքին կանգնած էր, իրանք կարողացան, բայց ինչեր կանգնած, եկեք այդից սկսենք, էլի։ Հիմա ազգային գաղափարախոսություն, հետ դառնանք դրան։ Ազգային գաղափարախոսություն, այսինքն մենք մի հատ նախ պետք է որոշենք, որն է մեր տեսլականը։ Պետք է նստենք էլիտան, պետք է նստի էլիտան, այդ էլիտա, որ ասում եմ, կամ մտավորականությունը, այդ ասենք գրզոյի մասին չի խոսքը, կամ այսօրվա այս մտավորական կոչ երկիջ երկչույների, իրական ազգային ընդհանուր երկիջ երկչույներին, որ մարմնավաճառների նման ամեն իշխանության հետ իրանք կան, դրանց մասին չի խոսքը, դրանք մտավորականներ չեն, դրանք միտք չեն արտահայտում ընդհանրապես, միտք չեն ծնում, այսինքն այն մարդկանց, որ հլը դեռ կան, այսօր ճիշտ է, այդ 30 չէ, եկեք ասենք 100 տարի աշխատվել է, որ այդ միտքը սպանեն մեր մեջ, բայց ցանկացած դեպքում դեռ ունենք մարդիկ, ովքեր միտք են գեներացնում, այսինքն այդ մտավորականությունը պետք է ստեղծի էլիտա, որը որ մեր ազգի համար 21-րդ դարին համապատասխան նոր ազգային գաղափարախոսություն, ճիշտ է, հիմնվելով մեր արժեքների վրա, մեր 5 գաղափարախոսների վրա, ներդեականության վրա, բայց նոր ազգային գաղափարախոսությունը պետք է գեներացնել 21-րդ, այո, 21-րդ դարին համապատասխան, որտեղ որ այդ տեսլականը ճիշտ պետքա ձևակերպվի, հետո mission-ը պետքա, այսինքն ձևակերպվի, որտեղ արդեն mission-ի մեջ լինելու են ստրատեգիաները, գոլերը, ոնց պետքա այդ ամեն ինչին հասնել ու այդ ամբողջ ճանապարհին միջև մեր տեսլականին հասնելը պետքա արժեքները պահենք, այսինքն այն արժեքները, որը որ պետքա
Որ վրա հիմնվում է, այո։ Այսինքն հին արժեքները գումարած են, որ մենք պետք է համապատասխանացնենք ու ավելացնենք 21-րդ դարին համապատասխան պետություն ստեղծելու համար, այդ արժեքները ամենասկզբի ճանապարհից միջև մեր տեսլականին հասնելը պետք է բավի։ Իմջալոց որպես բիզնեսմեն ասեմ, էլի տեսլականը ինքնն էս բանը, որ ցանկացած գործ որ ձեռնարկում ես, տեսլական նախ պետք է ունես։ Դա աշխարհը այսօր երազողներինն է։ Այդ երազելը ասածը այդ դիվանագետների մասին չի էլ, այդ որ բազմոցին նստած լավ դիվանագետն է, դրանց մասին, այդ երազողների մասին, չի, իրական երազողների մասին է։ Աշխարհը երազողներինն է, ու օրինակ հրեաներին էլ օրինակ բերենք, հրեաները ոնց որ իրանց պետությունը ինձ երազանքի վրա կառուցեցին, կայացրեցին, որ իրանք վերադարձան մի քանի հազար տարի հետո այն երկիրը, որ գտնում են, որ Աստծո կողմից իրանց է տրված, դա երազանք է եղել ժամանակին։ Նույնը ասենք, այսինքն երազող մարդիկ, նույն բիզնեսները, որ կայանում են, օրինակ Էլոն Մասկին օրինակ, երազող տղա է, այտենց երազել է, որ պետք է Մարս գնա, կգնա Մարս, երազել է, որ պետք է հրթիռ թռցնի տիեզերք ու թռնում է հարթիրը, կամ էլեկտրական մեքենաներով աշխարհը հեղեղված լինի, այսօր հեղեղում են, դա երազանքի պտուղ է, այսինքն երազանքը դարել է տեսլական, տեսլականը մի գործողություն ազդեցություն, միշտ մշակվել ստրատեգիան, մշակվել գոլեր են դրվել ու այդ արժեքները պահպանելու մարդը հասել է ինչ որ իր տեսլականը ինչ որ մի մասին, ու այդ տեսլականը այսօր որ մեկ-մեկ գիտեք ինչ կա, հասարակ մարդը դա չի հասկանա, հասարակ առօրեով ապրող մարդը օրինակ չի հասկանա Արա Պապյանը ինչ ասում, դա տեսլական է, մեծ է, հասկանում եք, այս մարդիկ մեծ բանից վախում են, օրինակ Լևոնականը մեծ բանից վախում են, որովհետև իրանք հիմնականում տենց բյուրոկրատ, եթե նայեք օրինակ Լևոնականը, իրանք հիմնականում տենց բյուրոկրատներից կազմված մարդիկ են, սահմանափակ իրենց հիմնականում տենց սովետական բյուրոկրատիայի ընտանիքների ներկայացուցիչներ, որոնք ազատ կամ մեծ մտածել չգիտեն, ու իրենց դժվար է, մենք ոնց հասկանում, տենց չենք էլ կարողանալու հասնենք այդ, ու իրենց չենք կարողանալու հասնենք, ու Պապյանի այսօր օրինակ վիժնը, Պապյանի տեսլականը շատ լավ հարմար բան է սկսելու համար ազգային գաղափարախոսություն կառուցելու։ Ճիշտ է, այսօր էլ եմ ասում, բյուրոկրատների ընտանիքների զավակները կամ չեկիստների զավակներն ու թորնիկները դա չեն հասկանա, որովհետև իրանց դրել են այդ վանդակի մեջ, ասել են, այս կամից դուրս չմտածես։ Հիմա այդ մարդուն դժվար է այդ միտքը տեղ հասնել, բայց դու այդ տեսլականը, որ չունենաս, դու չես կարող քո ստրատեգիաները ճիշտ կառուցես, այսինքն հետո գիտեք, տեսլականն էլ ինքն էս բանը, ինքը ստատիկ բան չի, էլ ինքը շատ դինամիկ է ու ժամանակի ընթացքում փոխվում է, էլի որպես իմ անձնական օրինակից ասեմ, ասենք ես տեսլական եմ ունեցել, ընթացքում այդ տեսլականը մեծացել է ավելի, որովհետև ինչպես զենքը պետք է կարդիականացվի, որ նոր պատերազմներում ինքը հաջողություն ունենա, կարող ավելի հզորանա այդ տեսլականը, ու այդ ընթացքում ոնց որ դու ինչքան գնում ես ու ուժեղանում ես, այնքան այդ տեսլականը ավելի է մեծանում, որ ինձ դու եթե չձգտես նրան, դու մի քիչն էլ չես հասնելու ցանկացած դեպքում։ Հիմա այս ինչի մասին որ խոսում ենք, հնարավոր է օրինակ Պապյանի տեսլականը, որ կա Վիմսոնյան Հայաստանի, դա դառնա ազգային գաղափարախոսության տեսլականը, ու սկսենք այդտեղից օրինակ, ու բա հեչ պարտադի չի, որ Կարեն ջան, ես կամ դու դա տեսնենք, հնարավոր է մենք չտեսնենք, բայց մենք կարանք սկսենք այդ ճամբեն, մենք սկսենք ինչ որ նպատակների հասնենք, այսինքն մշակենք այդ, կարևորը չթաղենք այդ տեսլականը, չհրաժարվենք դրանից, այլ հնարավորությունները պետք է ստեղծենք, մեզ մեծ տեսլական է պետք, ես ծովից ծով Հայաստանի տեսլականն էլ եմ համաձայն, օրինակ ոչ թե Վիլսոնյանին, ինչի՞ չէ, կարելի այդտեղից էլ սկսել, ինչի՞ չէ, օրինակ Էլոն Մասկը կյանքում չէր պատկերացնի փոքր ժամանակ, որ ինքը 300 միլիարդ դոլար է ունենալու, բայց ինքը մեծ տեսլական ուներ ու ինքը հասավ ինչ որ բաների, որ ինքը չէր կարող պատկերացնել, որ ինքը կարող ասել, այդ տեսլականը մեծ չի, դու փոքր բանային չես կարողանալու հասնես, դա իհարկե էլ եմ կրկնում, դա չի վերաբերվում հասարակ քաղաքացուն, այսինքն մոտ 95%-ին, իրանց պետք էլ չէ դա ամեն ինչ ասել, բայց իրական ազգային ընտրանին պետք է մտավորականները, մի գեներացնողները պետք է արդեն սկսեն աշխատել ազգային գաղափարը, դրանք այսինքն դրանք քիչ մարդիկ են, որ ձերքերի վրա կարելի է հաշվել, նույնիսկ
ու օրինակ հրեականության հրեականությունը, որ ասենք, նույն սիոնիզմը, որ ասենք, ոնց են գեներացրել մարդիկ, հերցելը, ասենք, օրինակ, որ սկսել է աշխատել հրեաների ազգային գաղափարը, հա, այսինքն իրենք այն մարդիկ են, որ կարելի է մի ձեռքի մատերի վրա հաշվել, այսինքն ով այդ գաղափարախոսությունը ասենք գեներացրել, հետո դրանից հետո քանի հոգի են դրա վրա աշխատել, ով են Իսրայելի հիմնադիր հայրերը ժամանակակից, դրանք շատ շատ մարդիկ չեն, ասենք այդ էլիտան, որ գոյություն ունի, իրենք շատ չեն եղել, բայց իրենք կայացրել են։ Իսկ եկեք մի հատ նայենք, ով են մեր երկրի հիմնադիրները, այսպես կոչված 3-րդ հանրապետության, ու այդ համեմատականների մեջ կհասկանանք, թե ինչու մենք ունենք այս արդյունքը, ու Իսրայելը ունի այն արդյունքը։ Մեզ պետքա, որ մեր իրական, այսինքն ես այսօր չեմ կարծում, որ մենք ինչ-որ մի բան կայացրել ենք, որ մի հատ էլ հիմնադիր ունենանք, այսինքն այս 70 տարվանից հետո մոտ մի 30 տարի էլ սովետական սոցիալիստական չեն կոչվում, բայց նույն ճամբարի մեջ ենք մենք, այդ չենք ազատագրվել, մենք ինքնիշխան չենք եղել երբեք վերջին 30 տարիներին, չնայած որ ֆորմալ հրճակվել է հիմնադրումը, իրական հանրապետության պետքա սկսվի այստեղից։ Այսինքն ինչ որ մի հատ կետ պետքա գա, որ միտ գեներացնող էլիտան ազգային գաղափարախոսության վրա հիմնվելով, որը ադապտացված արդեն 21-րդ դարին, սկսի գեներացնել արդեն ազգային գաղափարախոսությունը, լինեն հիմնադիր հայրեր, մեծ մտածող, երազող, եթե իհարկե ես վստահ եմ, որ կարդացած կլինեք, օրինակ որ Իսրայելի հիմնադիր հայրերը եկել են առաջի անգամ հողը, այսինքն այդ հողը ոտ դրել, որ պատկերացնեն ոնց պետքա կառուցեն Իսրայելը, շոկի մեջ են եղել, որովհետև անապատեղ է, ոչ մի բան չի եղել այնտեղ։ Մեր ստարտային պայմանները, մեր ստարտային պայմանները շատ ավելի լավն են մեզ մոտ, ասենք միրք ենք կարողանում աճացնենք եւ այլն։ Այդ աշխարհագրական դիրքի մասին, որ խոսքա գնում, ես ընդհանրապես ծիծաղս գալիս, որովհետեւ երկրներ կան, որ շատ հաջող պատմություններ ունեն, ավելի բարդ աշխարհագրական դիրքում են եղել, ելեմ ասում, Իսրայելի դեմ 450 միլիոնանոց արաբական աշխարհը պետություն ստեղծելու մասին հաջորդ իսկ օրը միանգամից արաբական շատ Եգիպտոսի նման երկիր է, ասենք Եգիպտոսի նման երկիր է, հարցակվեց փոքր Իսրայելի վրա, բայց Իսրայելը հաղթեց, որովհետև ոչ թե հրեաները ավելի քաջ էին, դրա համար չէր, որովհետև Իսրայելի հիմնադիր հայրերը իրենք իրական միտ գեներացնող, կապեր ստեղծող էլիտաների հետ աշխատող ուրիշ երկրներ, այդպես մարդիկ են, այս խեղճ ու կրա գրամիկներ չէին, վիզները ծառած կանգնած սպասում, որ Եվրոպան կամ Ամերիկան կամ Կրեմլը իրանց ինչ-որ մի բան պետքա գցի, որ իրանք բանան են, այսինքն մարդիկ էլիտաների հետ աշխատել են, դա էլ մի հատ առանձին հաղորդում կարանք պատրաստենք, թե ինչպես կարելի է հայկական սփյուռքը կայացնել, թե որտեղ է հայ առաքելական եկեղեցու դերը այդտեղ, որտեղ է ավանդական կուսակցությունների դերը հայ հեղափոխական դաշնակցության նման, ու ոնց է եղել, որ Ռուսաստանի հատուկ ծառայությունները ներսից քանդել ու խարխլել են, որպեսզի այդ համազգային ցանց հասկացությունը չկայանա, որովհետև մենք ունենք հիմքը այդ ցանցը, այսինքն այդ ցանցը գոյություն ունի, բայց մեր համար չի աշխատում այսօր, ու քանդվում է ցանցը, որովհետև այդ վատ երևույթները սողոսկ են արդեն մոտ 100 տարի, արդեն այդպես կամաց-կամաց, այս անկախությունից հետո ավելի շատ նույն այդ արտաքին հետազոտություն, ռուսական, սովետական, ինչքան է ներթափանցած եղել մեր այդ կառույցներում, ինչքան վնաս են տվել մեր ազգային շահերին, նույն այսօր արևմուտքում շատ զգուշավոր են մեր ազգային ավանդական կուսակցությունների նկատմամբ կամ կազմակերպությունը, որովհետև գիտեմ, որ ռուսական գործակալական ցանցը ներթափանցել է այդ կառույցներ, իսկ մեզ դա պետք չի, մեզ պետքա, որ մենք զուտ ազգային կառույց լինենք Հայաստանի համար, հայերի համար աշխատող, ու այդ ժամանակ մեր հետ մի քիչ ուրիշ ձև կխոսեն, ավելի վստահությունը ավելի շատ կլինի, այդ բաները, որ պետքա, հիմա ինչի ես սկսեցի ազգային գաղափարախոսությունից, միչև այդ չլինի, ոչ մի բիզնես էլ չի կայանալու,
ոչ մի հասարակական համերաշխություն չի լինելու, ոչ մի բան չի կայանալ, ոչ գիտություն է կայանալ, ոչ կրթություն է կայանալու, ոչ տնտեսությունն է կայանալու. Ծառի բունը ազգային գաղափարախոսությունն է, մնացածը ճյուղերն է ծառի, որ պետք է պետական ծառի։ Միտ գեներացնող ազգային էլիտան է, որը որ ունի բարի համբավ իրեն շրջապատում ու ընդհանրապես աշխարհում, որոնք կարող են, այսինքն եթե մարդը գնում է, օրինակ հանդիպում է մի մեծ գերտերության առաջնորդի հետ, ինչ-որ մի հարց լուծելու, բայց գերտերության առաջնորդը արդեն գիտի, որ ինքը հասարակ փողոցային ջեբկիր է, իրան արդեն ջեբկիրի նման էլ վերաբերվում են։ Օրինակ Սերժը, եթե միտեղ գնում է, անկախ նրանից, որ ինքը եղել է մեր երկրի ղեկավար, իրան ջեբկիրի նման է վերաբերվում, որ ինքը ջեբկիր է, ու այդ պետությունների ղեկավարն էլ լավ գիտեն։ Նրանք Սակաշվիլին երբեք տենց չեն վերաբերվել, ընկեր են եղել հետները, հետը, որովհետև իմացել են, որ այդ մարդը նորմալ քաղաքական գործիչ է, ինքը ջեբկիր չի։ Ուրեմն պետք է լինի իդեա գեներացնող, միտ գեներացնող ազգային էլիտա, որը որ կա, ուղղակի պետք է հավաքվի իրար գլուխ ազգային էլիտան, ու պետք է նոր ազգային գաղափարախոսություն գեներացվի իր վիժնով, միշնով, վալյուներով, ու ստայդեմ արդեն պետությունը կսկսի առողջ աշխատել, որտեղ տնտեսությունը կայանա, գիտությունն էլ, կրթությունն էլ, հատվածային ոչ մի բան չի կայանալու։ Այսօր մարդիկ, որ խոսում են, ասում են, գիտեք ինչ, կարող եմ մեկը թող իր տեղը աշխատի, կան իմիջիալը շատ խելացի մարդիկ կան այսօր, շատ խելացի երեխեք, որ ասում են, ամեն մեկը իր տեղը իրեն է կայացնի, ու տենց կկայանա պետությունը, տենց հատվածային չի լինում։ Ոնց որ մեկը հիվանդ լինի, քաղցկեղով, աստված հեռու պայ բոլորից, բում պատճառը բուժելու համար, իրատություն անելու համար կամ քիմիոթերապիա, ասենք սկսեն, եթե հոդերը ցավում է, հոդերը բուժել, չգիտեմ, կամ ասենք ճնշումը բարձանում է, ճնշման դեղ տալ, այդպես օրգանիզմը չի բուժվում, էլի։ Իսկ մենք այսօր իրոք մեր պետության հիվանդությունը այսօր քաղցկեղի նման է, սա քաղցկեղ ու բավականին ագրեսիվ քաղցկեղ է, որի դեմ ասենք մեկ-մեկ կոշտ միջոցներով էլ է պետք պայքարել ներսից, որ բուժենք մեր երկրի օրգանիզմը, որպեսզի կանա։ Շնորհակալություն Վահե ջան, շատ հետաքրքիր բովանդակալի զրույցի համար։ Սիրելի դիտողներ, հիշեցնեմ, այսօր իր Մեդիայի Հայան նախագիծը հյուրընկալվել էր գործարար Հայմարտ Վահե Բալբաբյանի, և կխնդրեի հատուկ մեր գործարարներին, ովքեր նույնպես իրենց ազգային գաղափարախոսության հետևորդ են համարում, մտահոգ հայ մարդիկ են համարում իրենց, որպես գործարարներ, ով հետևեն Վահե Բալբաբյան անձի օրինակին և փորձեն այո սատարել ազգային գաղափարախոսության հենքով պետականություն ստեղծելու հավաքական մեծ նպատակին։ Շնորհակալություն, կհանդիպենք մեր հաջորդ հաղորդմանը։Բաժանորդագրվեք Dear Media-ի ալիքին։